Հոկտեմբերի 14-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանն ընդունեց Ղրղստանի Հանրապետության ներքին գործերի նախարար, միլիցիայի գեներալ-մայոր Կաշկար Ջունուշալիևին։ Ողջունելով հյուրին, Վլադիմիր Գասպարյանը կարևորեց երկու երկրների ոստիկանական մարմինների համագործակցության հետագա խորացման և արդյունավետության բարձրացման անհրաժեշտությունը, հատկապես մեր ժամանակներում, երբ հանցավորությունը սկսում է անդերազգային դրսևորումներ ստանալ և մարտահրավեր է ողջ միջազգային հանրությանը։ Կաշկար Ջունուշալիևը, շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության համար, ընդգծեց, որ Հայաստանի և Ղրղստանի իրավապահ կառույցները փոխգործակցում են տարբեր միջպետական ծրագրերի շրջանակներում, և գործընկերային հարաբերությունները հետագա զարգացման մեծ ներուժ ունեն, որն անհրաժեշտ է իրացնել։ Վլադիմիր Գասպարյանը ներկայացրեց Հայաստանի ոստիկանության բարեփոխումների ընթացքն ու ձեռքբերումները, ոստիկանության արդիականացման գործընթացում ընդգծելով փորձի փոխանակման կարևորությունը։ Հանդիպման ընթացքում կողմերը քննարկեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր ևս։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հոկտեմբերի 13-ից 14-ը Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 12 դեպքից բացահայտվել է 8-ը։ Բացահայտվել է գողության 6, խարդախության 8, յուրացման և հարկերից խուսափելու 1-ական դեպք։ Արձանագրվել է թմրանյութի հայտնաբերման 2 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 3 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 5 պատահար, ինչի հետևանքով 2 մարդ զոհվել է, 4-ը ստացել տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ։ Սեպտեմբերի 26-ին Արշակունյաց փողոցում վրա երթի է ենթարկվել և մահացել անձը չպարզված տղամարդ։ Արտաքին նկարագիրն է, հասակը մոտ 165 սանտիմետր, միջին կազմվածքով սևահեր, հագին եղել է շականակագույն սվիտեր, սև ջինսետաբաց շականակագույն կոշիկներ։ Նրա վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Շենգավիթի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 010-42-02-02, 011-44-32-60, 011-44 24-20-90 հեռախոսահամարներով։ Հոկտեմբերի 8-ն է կեսգիշերին մոտ։ Ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնի շրջիկ օպերատիվ խմբի ուղեկցությամբ մեր նկարահանող խումբը շտապում է քանաքեր Զեյթուն վարչական շրջանի Լեպսյուսի փողոց։ Կադրում նույն փողոցի 6-աշենքի բակն է։ Հոկտեմբերի 8-ին ժամը 23:55-ին ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժինը ազանգ է ստացվել Միքայելյան վիրաբուժության ինստիտուտից, որ իրենց է դիմել բուժօգնության 26-ամյա մի երիտասարդ։ Բժիշկներին հայտնել է, որ իրենց շենքի բակում վայր է ընկել երկաթների վրա։ Բաժնի քրեական հետախույզները պարզել էին, որ տուժողի հայտարարածը սուտ է։ Լեպսյուսի 6-աշենքի բակի այս տաղավարում վիճաբանություն է եղել, որն էլ ավարտվել է դանակահալությամբ։ Չնայած դեպքի վայրը լվացված էր, բայց տեղ-տեղ արյան հետքերը պահպանվել էին։ Կատարվածի իրական հանգամանքները պարզելուց հետո Միքայելյան վիրաբուժության ինստիտուտ մեկնած ոստիկանները չէին կարողացել տուժողից հաղորդում ընդունել նրա առողջական վիճակի պատճառով։ Չընդհատված հետախուզական միջոցառումների արդյունքում քանաքեր Զեյթունի բաժնի ծառայողները պարզեցին նաև տուժողի հետ վիճաբանած անձի ինքնությունը։ Նախնական տվյալներով երկուսն էլ մասնակցել էին դեպքի օրը շենքում տեղի ունեցած միջաշկերույթի, որն ավելի նեղ շրջանակով շարունակվել էր բակի տաղավարում։ Նկարահանման ժամանակ էլ դեռ նկատելի էին հավաքույթի հետքերը։ Ինչպես նշեցին, կասկածյալի ինքնությունը հայտնի էր։ Լեպսյուսի 6-աշենքի բնակիչ 38-ամյա Սուրեն Ավաքյանին Երևանում հայտնաբերել չէր հաջողվել։ Ոստիկանները տեղեկություններ ունեին, որ նա պատրաստվում է լքել երկիրը և արդեն մայրաքաղաքից դուրս է եկել։ Ավաքյանի հարազատների հետ կապ էին հաստատել, բացատրական զրույցներ ունեցել։ Արդյունքում նա դեպքից ժամեր անց ներկայացավ ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժին։ Համաձայն Սուրեն Ավաքյանի խոստովանական բացատրության, Լեպսյուսի 6-աշենքի բակում գտնվող տաղավարում սկսված վիճաբանության ժամանակ ինքը խոհանոցային դանակով հարվածել է տուժողին, պատճառելով մարմնական վնասվածքներ։ Դեպքի արդիվ ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնում նյութեր են նախապատրաստվում, կատարվում է հետաքննություն։